Va reviren. Ce nerga anam, ce? Ինչ է եղել, որ ժամին եկել ես? Աստված իմ, ես ինչ եմ անում ստեղ? Եթե այդ օրը ես խմած չլինեի, ավելի զգոն կլինեի ու կփրկեի ընկերոջս. Ես իմա ասեցի, Աբուլին հեռու ես պահում իմ ընտանիքից, թե չէ Վրամին պաշտպանելու համար ես կարող եմ դառնալ շատ ավելի վատը, քան թե դու ես հիմա. Անահիտ? Ծաղիկներ ձյան տակ, երկուշաբթի օրը, Արմենիա պրեմիումի եթերում։